Տոնական օրերին պատշգամբից հրավառություն կազմակերպելը որքան հաճելի է, այդքան էլ վտանգավոր։ Քաղաքացիները հաճախ չեն պահպանում անվտանգության կանոնները եւ օրինակ ամանորի գիշերը ստիպված են լինում անցկացնել հիվանդանոցում, վիրաբույժներին էլ զրկելով տոնը տանը նշելու հաճույքից։ Հրագործական նյութերի սխալ օգտագործումը կարող է բերել մարմնական լուրջ վնասվածքների։ 12-10-15 արդեն սկսում են առաջի դիմորդները ու մինչև լույս, նույնիսկ մինչև մնացած հաջորդող օրերը։ Վտանգներն ու վնասները շատ են լինում, տարիքային խմբերն էլ սկսած փոքր 7-8 տարեկանից մինչև ամենատարեց մեր պացիենտը եղել է 65 թե 66 տարեկան։ Ճայթուկը կարող է անսպասելի պայթել ձեռքի մեջ, առաջացնելով դեմքի որովայնի այրվածքներ, վերջույթների քերծվածքներից մինչև ամպուտացիա։ Նայած ինչ հեռավորության վրա է գտնվում այդ պայթուցիկը ու նույնիսկ եղել են դեպքեր, երբ որ պայթուցիկը ազդել է կողքի մարդկանց, երեխաներին, ովքեր եղել են մոտ կանգնած։ Դրա համար հիմնական այն խնդիրներով, երբ որ մեր մոտ են դիմում են մատների անդամահատումով, պատռած վերքերով, կոտրվածքներով ու բաց տենց տարածուն մեծ վերքերով։ Ծնողները պետք է ուշադիր լինեն երեխաներին, չգնեն պայթուցիկներ զերծ պահելով նրանց վնասման դեպքերից։ Այդ ժամանակ կհեշտանա նաև բժիշկների աշխատանքը։ Նավոյանը հիշեցնում է, հրավտանգ նյութի պայթյունը ոչ միայն վնասում է, այլև այրում։ Ինչքան պայթյունը ուժգին, այնքան վնասվածքը շատ։ Ու գնալով այդ պայթուցիկների ուժգնությունը բարձրանում է ու հետևաբար վնասվածքներն էլ ավելի շատանում են։ Եթե համեմատենք վերջի տարիների ու մի 10-15 տարի առաջվա պայթուցիկները, չենք համեմատի միմյանց հետ, որովհետև այն ժամանակ վնասվածքները բավականին քիչ էին լինում, իսկ հիմա ավելի շատ են։ Եթե այնուամենայնիվ պայթյուն է գրանցվել, մինչև շտապօգնության գալը անհրաժեշտ է ցուցաբերել առաջին օգնություն, ցավազրկել մարմնի վնասված հատվածը, կանգնեցնել արնահոսությունը սառը թռչոցների միջոցով եւ եթե կա անդամահատված մաս, փաթաթել եւ արագ հասնել հիվանդանոց։ Բժշկի հորդորը մեկն է մեծերին ու փոքրերին՝ չօգտագործել պայթուցիկ նյութեր առանց պահպանելու անվտանգության կանոնները։ Արամ Մարանդյան, Հովհաննես Քյուրքչյան, լուրեր։